հաղորդության նախագահ Գերագույն գլխավոր հրամանատար Արայիկ Հարությունյանի գլխավորությամբ այդ պատերազմը իրոք մենք տանում ենք մտածված, որպեսզի ամեն մի քայլ, ամեն մի գործողություն հետևանքով, ամեն մի օպերացիա հետևանքով մենք ունենանք ավելի քիչ կորուստներ։ Հիմա ասեմ, որ Ալիևը պատրաստ էր արկածախնդրության 2016 թվականին ապրիլյան պատերազմ։ Ալիևը նաև, Իլհամ Ալիևը նաև գնաց Տաուշյան այդ ռոգալ պատերազմը արկածախնդրության գնաց։ Կարծում եմ 2020 թվականի սեպտեմբերի 27-ին իրեն Թուրքիայի ռազմաքաղաքական ղեկավարությունը իրեն ստիպել է գնալ այդ արկածախնդրության։ Ինչևէ, իշխանապողություն Ադրբեջանում հնարավոր, ես տեսնում եմ հնարավոր երկու տարբերակները։ Առաջին, Իլհամ Ալիևը իշխանությունը փոխանցում է, կնոջը դու գիտեք, որ նա փոխնախագահն է, որը այս պահին շատ քիչ հավանական է իմ կարծիքով, որ դրա համար ընտրություններ հասկացնելու համար պետք են խաղապայմաններ, չէ, ընտրական ուղեկցիկը պետք է գործի ընտրական տեղամասներ, որը պատերազմական իրավիճակում շատ քիչ հավանական է։ Եվ կարծում եմ նաև արդեն Իլհամ Ալիևը չկա իշխանության դեպքում, որտեղ ցանկացած առաջարկ, որը արվում է ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահողի երկրների կողմից, Ռուսաստանի կողմից կլինի, Ֆրանսիայի կողմից կլինի, Ամերիկա Միացյալ Նահանգներին պարզ է, նրանք պատրաստում են հերթական նախագահական ընտրությունների, ինչ Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը նախագահ Իլհամ Ալիևի գլխավորությամբ, ասում եմ, որ այդ բանակցությունները պետք է մասնակցեն նաև Թուրքիայի ռազմաքաղաքական ներկայացուցիչները։ Կարծում եմ, այն ծրագիրը, որը դրված էր Իլհամ Ալիևի առջև, շատ կար ժամանական միջոցում տեղը մեր Ստեփանակերտում կամ Շուշիում միջազգային հանրությունը տեսա, որ դա ձախողվել է, հետևաբար ձախողվել է, նա պիտի հեռանա։ Գուցե արդեն հեռացված է, որովհետև մենք պատերազմը վարում ենք և արդեն աշխարհին է հայտնի, որ կառավարվում է Թուրքիայի կողմից և թուրքական բարձրաստիճան սպաներ են ներգրաված այս պատերազմում։ Թալիշ ակտիվիստների հայտարարության մասով ասեմ հետևյալը, որ Արցախի Հանրապետության ազգային ժողովի հայտարարությունը ավելի ազգային փոքրամասնություններին, բնիկ Ադրբեջանի տարածքում ապրողներին, որ մենք հազարամյակներ իրար հետ ապրել ենք, բարեկամներ ենք եղել և շատ կապեր ունենք այդ ազգերի հետ և դրանց հետ էլ մենք պետք է ապրենք, կասեի, որ ավելի շատ արձագանք է գտել Ռուսաստանի դաշնությունում ապրող լեզգիների, մորթալիշների, թաթերի, քրդերի և այլ ազգային փոքրամասնությունների ներկայացուցիչների մոտ, իսկ Ադրբեջանում արդեն ակտիվանում է։ Դուք տեղյակ որ լեզգինները իրենց բողոքի ձայնին բարձրացրել և ասել, որ իրենց երեխաների տանում ենք առաջնակից և բազմաթիվ զոհեր ունեն, վերջերս նմանատիպ հայտարարության նաև Թալիշ ակտիվիստները հանդես եկան, այս անգամ արդեն դուք գիտեք, որ Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը կասեք, թե ադրբեջանցիները ատելություն են սերմանում Թալիշների հանդեպ, բայց Թալիշները ասում են, մենք դարեր շարունակ ապրել ենք կողքի բոլոր ազգերի հետ, Թալիշ ակտիվիստները հայտարարել են, որ մենք ընդհանրապես ոչ մի տարածաշրջանում, այլ ընդհանրապես ոչ մի թշնամիություն ունենք և մենք ուզում ենք հենց այդ ճանապարհով առաջ գնալ։ ամեն ինչ ռուսադրող է սիրել հայրենակիցներ, պատերազմը ունի գրված, չգրված օրենքները, բայց հիմա ես որպես ասենք մտավորական գիտնական եմ ասում ձեզ, եթե պատերազմ թույլ կողմ է խփում մայրաքաղաքին,
Թուր կողմը խփում քաղաքների, որտեղ ապրում են խաղաղ բնակիչներ եւ զոհվում են խաղաղ բնակիչներ եւ մենք ոչ թե ստիպված, այլ անպայման տալիս ենք այդ համաչափ հարվածները ադրբեջանի քաղաքներին, բայց մենք ստիպված ենք դա տալիս. Այսինքն, որ ես մտավորական, անթույլատրելի է ռմբակոծել իմ կարծիքով խաղաղ բանակավայրերը, երկու կողմերն ունեն արդեն եւ մենք եւ ադրբեջանցիները հայտարարում են խաղաղ բանակիչների զոհվելու մասով, եթե տղամարդ են, թող ճակատ ճակատի կռվի առաջնագույնը։